Ռուսաստանցի ռեպեր Տիմատին իր Instagram-յան էջում հայտնել է, որ դստերը Ալիսային թանկարժեք մատանի է նվիրել։ Օրեր առաջ ռեպերը տեսանյութեր հրապարակել, որում 7-ամյա Ալիսան հարցնում է, թե նա ինչու է մատանի նվիրել Եկատերինա Սաֆարովային, ով ռուսական խալասյակ հաղորդման հաղթողն է, այլ ոչ թե իրեն։ Տեսանյութը բավական մեծ տարածում գտավ, այն դիտել է ավելի քան 7 միլիոն մարդ։ Տեսանյութից 3 օր անց Տիմատին հրապարակեց մեկ այլ տեսանյութ, որտեղ արդեն Ալիսային նվիրում է սպիտակ ոսկուց և խոշոր դեղին ադամանդով մատանի։ Նշվում է, որ մատանին նման է այն նույն զարդին, որը Տիմատին նվիրել էր Սաֆարովային հեռուստաշոուի ավարտին։ Բրենդի կայքում նման զարդի արժեքը 22 միլիոն ռուբլի է։ Գիծ ներկայացնում ենք տեսանյութերը։ Почему ты именно Кате подарил кольцо, а не мне? Дом готово. Прям вот такой влог вопрос. Ну. Спасибо. Ну держи. Ну держи. Да. Давай коробочку. Спасибо. Давай нижнюю коробочку. Так. Покажи. Аккуратненько надо, аккуратненько надо доставать его. Давай, помогу тебе. Давай, я тебе помогу. Так. А всё. Где пальчик? Так, вот. Нет, вот этот вот. Вот этот? Вот. Опа. Ну как? Ну, хороший. Что скажешь? Мне нравится. Алис. Но не хуже, чем у Кати? Нет. А я ее кольцо не видела.